Հայաստանում պետականորեն հաստատված ինստիտուտ, ամենահին ինստիտուտը 1700 տարվա հայ առաքելական եկեղեցին է, եւ դրա դերը նսեմացնելը հայ ազգի դեմ ուղղված արշավ է, որը որ Նիկոլն ու Աննան նպատակաուղղված իրականացնում են։ Չուլանացման վերաբերյալ նրա պնդումները, անդրադառնալով դրան, ասեմ, որ հենց այդ չուլանացումը, փոխանակ ինքը փորձի դրա վրա իր միավորները հավաքել, իր ընտրազանգվածին կոնսոլիդացնել իր շուրջ, նա դրա փոխարեն երկրի վարչապետ հանդիսանալով պետք է հենց նպաստեր, որ եկեղեցիները վերակառուցվեն, վերանորոգվեն, որպեսզի հենց այդ ցեմենտով լի պարկերը, այդ նրա նշած աղբը եկեղեցիներում չլինի, սակայն ես բավականին շատ եմ եկեղեցիներ այցելում եւ ոչ մի եկեղեցում չեմ տեսել, որ նրա նշած որևէ աղբը լինի։ Փոխարենը ես ամեն օր գրեթե, համենայն դեպս ամեն չորեքշաբթի տեսնում եմ այդ աղբը, որը նստած է կառավարությունում եւ նիստեր է անում, աղբը, որը իր գլխավորությամբ նա կարող է հայելու մեջ նայել եւ տեսնել իրեն, հենց այդ աղբն է, որ մեր երկրից պետք է հեռացնել, վերացնել, որպեսզի երկիրը շենան։